Mi ramen var, gitmemdesin ki derdi. Yes imecum derelim. Ne dram aslında. Ya bandera, el ucelo bastani orasını suna, harcana gülelim, vol parça pedi, erasara kani paradayom, çingara ulinel, parça pedi, jamara kavol, pastora kata. Ya demagogin fese, kırkamın geri tanrı var. Parça pedi, jamara kavol, pastora kata. Aysor, ya bandera, Gelutelo bastani horrez dut zuna Artzanak lehen Hor fartxa peti erasarak gani paratailon Txikaro ginei Fartxa peti jamarak abor pastorak ata Aez bani aldra petutxat Fartxa peti jamarak abor pastorak ata Aizor Ia bandera Gelutelo bastani horrez dut zuna Artzanak lehen, hor fartxa peti erasarak gani paratailon, txikaro ginei, fartxa peti jamarak abor. Zerari batzatrik. Ma batzatrik, bese. Ոտեվ հնարավոր է արգելի ժողովրդը։ Ահա տուրիստին հիմա բացատրեք։ Հենց իր բարելով էլի դեպի։ Տեսեք, ինքը 3 տարի առաջ հենց այս օրերն էր, որ ինքը ասում է, որ իրավաբանների հետ խորհրդակցել է եւ իրան ասել են, որ կարող է հրաժարական ներկայացրած վարչապետը, այսինքն Սերժ Սարգսյանի մասին էր խոսքը, չէ՞։ Որ հրաժարական ներկայացրած վարչապետը շարունակի պաշտոնավարել դառնալ ժամանակավոր։ Եվ ինքը ասում է, իրավաբանները ասել են, որ չի կարա։ Արա, լավ քու հիշողությունն է կորը, այո, ժողովրդին էլ չի կորը։ Ես այսօր այդ նյութը հենց այդ եմ ուզում ասել, իմ մեջում դրել եմ, մարդիկ ով ուզի կարող է ծանոթանալ։ Որ այս մարդը յալան չի, իրաս իրաս թուրքերի լեզով ասած ստախոս։ Այսինքն ինքը որտեղ որ իրան էր ձեռնը, դու ինքը ասում ես իրավաբանների հետ խորհրդակցեմ, երբ որ իրա ժամանակն էր, այն ժամանակ, որ ինքն էր թարելու վարչապետի պաշտոնին։ Ինքը ասում է, որ Սերժ Սարգսյանը իրավունք ունի որպես ժամանակավոր պաշտոնակատար շարունակի։ Արա, բա հիմա դու ուր ես որպես ժամանակավոր։ Ես հիմա ձեր ցույցակությամբ շատ եմ կանրաբեռնի մեր հարգարժան ժողովրդի մասնագիտական բանով, բայց երկու բառով ասեմ։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության Սամադրության 158-րդ հոդվածի համաձայն, այնտեղ ասում է, որ կառավարության հրաժարականի դեպքում կառավարության անդամները շարունակում են պաշտոնավարել կառավարության անդամները եւ հիմա մենք հիմա սա ինչի վրա է խաղում այս ապիկարը ընդեն որտեղ համադրության 1 այլ նորմ ասում է կառավարությունը բաղկացած է վարչապետից փող վարչապետերից եւ նախարարներից որոնք համարվում են կառավարության անդամներ սա դրանից կարճում է եւ ասում է որ ես եմ շարունակելու պաշտոնավարել այ տղա Գնա, մյա դասատու վարձի թոքես իրավագիտության այբուբեն սովորեցնի։ Ուրեմն, եւ համադրության հենց այդ հոդվածում 158-ում, եւ այլ հոդվածներում, եւ կառավարության գործունեության եւ կառուցվածքի մասին 2018 թվականի օրենքում հստակ մի քանի հոդվածում տարանջատված են վարչապետ, փող վարչապետ եւ կառավարության անդամ հասկացությունները։ Անժելա ջան, մի շատ պարզ բան։ Վարչապետի ընտրությունը նշանակումը եւ ազատումը դա որևէ ընդհանրություն ունի կառավարության մյուս անդամների այսինքն նախարարի պաշտոնի նշանակման եւ ազատման հետ վարչապետին ընտրում է ազգային ժողովը հետո հրամանագրում է նախագահ չէ իսկ կառավարության անդամին վարչապետի ներկայացումը նշանակում է հանրապետության նախագահ նաեւ ազատում է նրա ներկայացման հանրապետության նախագահ այսինքն կարգավիճակի իմաստով իրավական նրանք ոչ մի ընդհանրություն համարյա չունեն բայց սա ուզում է այսօր ներն անգել բանը մտնի կառավարության անդամի կարգավիճակի մեջ սողոսկի որ կարողանա այդ նորմը իր վրա տարածել 158 հոդվածը առայն թե հրաժարականի դեպքում ինքը շարունակելու է պաշտոնավարել ես էլ որպես իրավաբան Facebook-յան գրառում եմ նաև այսօր առավոտյան արել կոչ եմ անում Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ Արթուր Դավթյանին որ եթե Այս պայից այսօր 2-7-ի առաջին աշխատանքային օրն է։ Նիկոլ Փաշինյան ապիկարը երխեղտա, ինչ ասեմ, ինքը իրան ինչ անվանել է, դա եմ ասում։ Ուրեմն եթե հանկարծ որևէ գործողությամբ միջամտեց կառավարության գործունեությանը, որևէ ձևով։ Այսինքն ինքը չի կարող հիմա ինքը պետք է ինքը եթե հիմա շենք մտնի, մի նպատակով պետք է մտնի։ Մտնի թե հաջողություն անի, իր վեշերն էլ այդ բաժակները, բաները այդ շշերը, բանը հավաքի եթե իրան ստուն։ Հա, բայց իրաստուն երրորդ մասիտուն, ոչ թե կեցավար։ Հետո։ Եվ, չգիտեմ ինչ արել իրա գործնա։ Հա։ Եվ նաև, եթե նա հանկարծ 5-7 օրը կառավարության նիստ վարեց, սա պետք է ընդունել հիմք,
Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրչի 300-րդ հոդվածի 2-րդ մասով իշխանության յուրացման հատկանիշներով քրեական գործ հարուցելու համար։ Եթե դա չարվեց, հասկանու՞մ եք, գլխավոր դատախազը վաղը մյուսօր այո, սա հերթական իշխանության յուրացման հանցանքն է, եւ այն պաշտոնյաները, որոնք աչք փակեն այս ամենի նկատմամբ, վաղը իրանք հա հերթով իր հետևից գնալու են քրեակատարողական հիմնարկներ։ Ինքը եթե այսօր գնամ, եթե ինքը այսօր մտավ կառավարության շենք եւ որևէ մեկին մի հատ հասեմ, եթե մտնի իր այդ շշեր մշերը հավաքի այդ, հա, այդ բաժակները, չգիտեմ։ Դե շիշա բաժակային դեմի, եթե չգիտեմ, կարծում եմ բացի շշից բաժակել օգտագործելի սեղասկանի։ Լավ, այդ բաները հանը, եթե նա գնա հիմա մտնի որևէ պաշտոնական գործառույթ իրականացնի, հենց այդ պահից քրեական օրենսգրչի 300 հոդվածի 2-րդ մասը արկա է։ Եվ մի բան էլ ասեմ, եւ կարծեմ ժամանակն արդեն ավարտվում է։ Ես ուղղակի հասկանալի պատճառներով հիմա չեմ կարող այդպես սալակ ուղղել կոնկրետ ընդդիմադիր ուժի դեմ, որտեղ ինձ այլ կերպ կհասկանան, բայց եթե չեմ կարող ճշմարտությունը չասել Նիկոլ Փաշինյանի այդ արտահայտությամբ, ինքը ուղղակի բարոյական իմաստով ստվերեց խորհրդարանական եւ արտախորհրդարանական ընդդիմադիր ուժերին։ Արա ի՞նչ է նշանակում։ Դու հենում ասում ես, մենք պայմանավորվել ենք, որ մենակ ես եմ առաջադրվելու, այսինքն չհասկացան, այդ ընդդիմադիր ուժերը, եթե իսկապես ընդդիմադիր են, այդ քիչ են խմբակցությունները մտածում թեկնածու առաջադրելու մասին։ Ինքը ասեց, եթե հանկարծ։ Չէ, մի րոպե, կներեք։ Համարցակի թեկնածու, ես չեմ ասել։ Ինքը, հա, հիմա մի րոպե, Անժելա ջան։ Տեսեք, այստեղ ինչ ավանտյուր է արվում։ Այդ ընդդիմադիր ուժերը, որ ենթադրենք քո գծած սցենարով գնացին, չէ՞։ Այսինքն իրանք չընտրեցին վարչապետ, ազգային ժողովը օրենքի ուժով լուծարվեց, այդ ընդդիմադիր ուժերը կարող են քարոզարշավին գալ ու կողքը կանգնել, եթե տենց բան կա, ասեք իմանա։ Բայց իրենք շարունակել են իրենց ընդդիմադիր գիծը, չէ՞, ամեն մեկը իր քաղաքական ուժը, իր ծրագրի, իր կանոնադրական նպատակների ուղղությամբ, չէ՞։ Այսինքն ի՞նչ է նշանակում, ի վերջո նրանք պետք է աշխատեն քո դեմ, չէ՞, դու իշխանությունն ես համարում նրանք ընդդիմություն։ Հիմա այն դու ո՞նց ես կանխորոշում նրանց մոտեցումները։ Այդ նույն բանն է, ոնց որ մենք հակադիր շահերով ոչտված մարդիկ, հակադիր նպատակներով հավաքվեն մի սեղանի շուրջ, մեկը որոշի, թե մյուսներս ինչ պիտի անեն։ Ուրեմն մենք իրականում հակադիր չենք։ Ուրեմն ստեղել եմ ես արդեն սկսում մտածել։ Եվ հետո Եվ հետո Անժելա ջան, Բարգավաճը մի բան ասի, դեր ասի, ահա, տեսեք լուսավորը կամ Բարգավաճից, ես նորից դնում եմ։ Չէ, դե հիմա եթե տեսեք ինքը այն գլխից շանտաժով հանդես եկավ։ Ինքը ասաց, եթե ինչ որ ուժեր, դե պարզ է, ինքը դիմադրի նկատի ուներ։ Հո, ասենք թե Պաղեստինի ազգային ազգագրական շարժման անդամների նկատի ուներ։ Ինքը ասաց, եթե ինչ որ ուժեր որոշեն հանգարց տեխնացու լսել հաթաթա տալանային։ Հա։ Այդ ժամանակ ասեց, ես նորից կհնայեմ, սա հրաժարական տվող մարդու բան է, հաթաթա է, ես նորից կառաջադրվեմ ու կընտրվեմ վարչապետ, այսինքն ես հրաժարական լրիվ ձևական բնութագրում, ես կոչ եմ անում խորհրդարանական ընդդիմությանը գտնվել իրաց բարձունքի վրա եւ հարգել իրաց նախընտրական խոստումներն ու կանոնադրական դրույթները, գաղափարները։ Եվ հետո ով ասել, ինտեգրացիոն դե հիմա պաշտպանեք նորից մնա պատուհասմել գլխի վարչապետ։ Այդտեղ ժողովուրդ կանելիք ունի դրսում, ազգային ժողովի մատուցների մոտ։ Եվ մի բան ասեմ ու ավարտենք։ Եվ հետո ընդդիմություն ասելով չպետք է հասկանալ միայն խորհրդարանում ընդգրկված դե յուրե ընդդիմությունը։ Ընդդիմություն կա նաև խորհրդանից դուրս, որ այսօր կարելի ասել ավելի ծավալուն խորքային եւ բովանդակային պայքար է մղում, քան խորհրդարանի ներսի ընդդիմությունը։ Ես ճիշտ եմ ասում, ում քինքին հաճելի է, հաճելի է, ում էլ չէ, թող այդա ճարապեսնի։ Եկեք ամփոփենք։ Ես ամփոփում եմ։ Ես կոչ եմ անում, կոչ արեցիք դատախազին, հակառակ դեպքում այսօր ներկայացնելու եմ Հրաչի Հակոբյանի գործողությունը, այդ հայտարարության վերաբերյալ էթիկայի հանձնաժողով ձևավորելու միջնորդությունը խմբակցորեն ստեղել է Կերևա, ինչքանով են ընդդիմություն, ինչքանով ոչ։ Երեք խմբակցություններին էլ ուղարկել եմ, դե իրանց քայլը པարզա դեմ առնելու, հետո մնտեղ ռիսկանի կոմ քավյարքի ասի, ես պահանջում եմ Հրաչի Հակոբյանի վայրահատչությունը վերլուծել, սարքել քննարկման առարկա, այո։ Ընդդիմությանը սա փորձակար է, թող մի հատ հենց տեսնենք ոնց են վերաբերում, շատ մանրամասն, հոդված առ հոդված հիմնավորված է միջնորդությունը։ Կոչ եմ անում Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազին ուշադիր լինել, եւ եթե այսօր Նիկոլ Փաշինյանը գոնե մեկ գործողություն իրականացնի իր իշխանությունը պահելու համար, ապա գործող քրեական օրենսգրքի 300-րդ հոդվածի 2-րդ մասով քրեական հետապնդում հարուցել, եւ ընդհանրապես կոչ եմ անում մեր ժողովրդին ուշադրի լինել այս շարլատանի, այս խափեփայի, այս սուտ խոսանի
պահվածքին, վերաբերմունքին, նորից եմ ասում, ինք ասպա մարդկանց քշում են ընտրությունների, քշեն։ Այսիք իր համար ընտրազանգված արդեն դարավ բան, հոտ, կներեք հազար անգամ, ես իրա բարը կամ վերարտադրում։ Այս սրան էլ ոնց, ինչ անի որ սրան։ Դրան էլ գումարած։ Բայց ճիշտ ասում, գել խեղտել, հիմա էլ ասում կշենք, այդպես էլ ընկալում է, էլի ինքը։ Այն ինչ գել խեղտ։ Դե գել խաչքը շնել են, չէ, ոչխարների։ Չէ, դե ասենք, եթե մենք գելերնենք, ինքն էլ գել խեղտն է, հա, բայց մենք կարող ենք գայլերենք, նա հաստատ գել խեղտ չի։ Եվ այդ ամեն ինչը Միկո Մանժերա ջան, ես խնդրում եմ, ես հորդորում եմ մեր հարգարժան ազգաբնակչությանը, իսկապես սառնասրտորեն վերլուծել սրա արարմունքը։ Ու որ մի քիչ այդ էйֆորիայից հեռու կանգնեն, մի քիչ այդ ավելորդ ոգևորությունից հեռու կանգնեն, կտեսնեն, որ Նիկոլ Փաշինյան կոչեցյալ երևույթը թքած ունի ընդհանրապես Հայաստանի, թքած ունի Արցախի անկախության, ընդհանրապես հայապահպանման, հայի գործոնի վրա թքած ունի, որովհետև նա 7000 երեխու գլուխ կերավ, 10000-ից ավել մարդկանց սարքեց հաշմանդամ, անամոթաբարել երեք այդ հրաժարական կոչված այդ Հալալա հարաջ երութի ժամանակ ասում է ես հարգանքի տուրք եմ մատուցում։ Արա, դու որ հարգանքի տուրք ես մատուցում, ասել եմ էլի կրկնում եմ։ Բանտի պատերած մեզ հետո մի օր չես գնացի Արցախ, հա՞։ Քո ծափես տալի Արցախի համար ապագա ունի, երեկել ասես Հայաստան ունի ապագա, հպարտ քաղաքացիներ կեցե չգիտեմ Հայաստանի ապագա, այ դեմագոգ։ Դու քո ապագայի մասին մտածի, քո վերջը բանտախուցնա։ Վերջ, մենակ մեր ազգաբնակությանը, խնդրում եմ, լինել ուշիմ, ուշադիր։ Հա, իսկապես սառնասրտորեն գնահատել այդ այլանդակությունների, այս ամբողջ այս մեր իրականությունը խեղաթյուրող մարդկանց եւ ամենառաջինը Նիկոլ Փաշինյանի արարմունքը։ Հենց մի քիչ սառնասրտ մոտենամ կհասկանամ, որ նա պետականականդ հայակորցան գործունեությունն է իրականացնում եւ իր անունը հայ ժողովրդի պատմության դասագրքերում կոչ բանա հիշվելու է որպես Նիկոլ պետականականդ, Նիկոլ հայակորցան, Նիկոլ տնականդ ու տենց ինչքան քանդելու բաներ կա։ Իր անունը կապվելու է քանդելու հետ։ Նա չի եղել, չի կարող շինարար լինել։ Նա միայն քանդող է, միայն կազմակերպող է։ Այս քայլի համար դուք ասացիք, որ իրեն հասնել 15 տարի։ Ուրեմն քրական օրենսգրքի հետ 306-ի 2-րդ մասով նախատեսված է իշխանությունը պահել է եւ այնտեղ թվարկում է հանրապետության նախագահի, վարչապետի, ազգային ժողովի պատգամավորի եւ նրանց կողմից լիազորությունների դադարումից հետո իշխանությունը պահել, այսինքն շարունակ ինքնակամ իրականացնել, պատժվում է 10-ից 15 տարի ազատազրկման։ Դե քանի որ ես ասել եմ, չէ՞, նրա ամեն օր իշխանության մնալու դեպքում ինքը օրը քրեական օրենսգրքի մի քանի հոդված շալակում է։ Այսօր եթե ինքը մտավ իր կաբինետ եւ որևէ մեկին մի հատ հանձնարարություն տվեց, բացի շշերն ու բաժակները հավաքելուց, նա շալակում է նաեւ 300 հոդվածի 2-րդ մասով նախատեսված մեղադրանքը։ Պարոն Պետրոսյան, ձեր թույլտվությամբ ես ուզում եմ 1 րոպե ընդհանրապես նորից, հա, հանրությանը ներկայացնել իր խոսքերով, ինքը ինչ է ասել ավանտյուրի ժամանակին, չնայած ինչ որ ասում եմ միշտ բան է, հակասությունը կա 1 տարի հետո դրա հակառակ այդ գործողությունը անում է։ Մարշապետի ժամանակավոր պաշտոնակատար այսօր իրավաբանները վերլուծելով Հայաստանի օրենսդրությունը արձանագրել են, որ մարշապետի երաշխիքի պարտադրում չի կարող լինել Մաչապետի ժամանակավոր պաշտոնակատար։